Ծիածան ռադիո։ Ծիածան։ Երբ բոլոր գույները մէկ տեղում են։ Ողջույն, սիրելի ունկնդիրներ։ Այսօր Ծիածան ռադիոյի առաջին թողարկումն է։ Ձեզ կպատմենք կաքավի մասին։ Կաքավը գեղեցիկ, աղավնուց խոշոր թռչուն է։ Նրա ոտքերը ու կտուցն ու կոպերը կարմիր են, իսկ մարմինը՝ մոխրագույն։ Հոնքերի շուրջը մի սև գիծ կա, որը մինչև հասնում է ականջները։ Կաքավի քաշը 350-ից 800 գրամ է։ Կաքավները չվող թռչուններ են։ Նրանք ուշ աշնանը, իրանք չվում են տաք երկիրներ։ Կաքավի տեսակները շատ կան։ Հայաստանում բնակվում են քարակաքավը և մոխրագույն կաքավը։ Քարակաքավը բնակվում է քարքարոտ վայրերում։ Կաքավը 10-ից 25 ձու է քաշում։ 25 օր հետո ձվից դուրս է գալիս փոքրիկ ձագիկները։ Կաքավները շատ չեն թռչում։ Կյանքի մեծ մասը անցնում է դաշտերում ու արտերում։ Հայաստանում կաքավի անունով տեղանուններ կան։ Օրինակ՝ Կաքավասար, Կաքավաբերդ։ Այսօր այսքանը, հաջողություն։ Ծիածան ռադիո։ Ծիածան։ Երբ բոլոր գույները մէկ տեղում են։